նրանց սիրում են, նրանք սպասված են, նրանք շատ հաճախ հայտնվում են զվարճալի իրավիճակներում, նրանք խոսում են ամանորից և որ ամենակարևորն է շնորհավորում են լոռեցիներին տոների կապակցությամբ։ Սրտան շնորհավորում են բոլոր լոռեցիների ամանորն ու սուրբ ծնունդը։ Հաջողության գինը հաղորդաշարի արտագնաթողարկումը մայրաքաղաքից, սիրված դերասանների մասնակցությամբ բրազիլական Պիոններ ռեստորանում բրազիլական շլացուցիչ շոու ծրագրով, Ֆորտունայի եթերում ամանորին ներկայացնում է Տրոյա Կրեդո գովազդային գործակալությունը։ Հաղորդման գործընկերներն են։ Կակաո Ամանորյա աննախադեպ ակցիա Elzone Electronics վաճառասրահում։ Elzone-ը համագործակցելով PC Electronics-ի հետ Լոռու մարզում ներկայացնում է իտալական աշխարհահռչակ Bompani ֆիրմայի տեսականին։ Ձեր ամենօրյա և տոնական գնումները կատարեք Ալյոնկա խանութ սրահից։ Ալյոնկա, կյանքը քաղցրա։ Ալյոնկա, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Եթե դուք ցանկանում եք դառնալ հաղորդավար, մենք կօգնենք ձեզ։ Այժմ նաև Վանաձորում։ Casting School։ Հեռախոս 56 56 38